Հետքի թիմը տևական ժամանակ է ուսումնասիրում է նորակառույց բազմաբնակարան համալիրներում կանաչապատման առկայության հարցը, և մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ բազմաբնակարան բնակելի համալիրներում հաճախ չեն պահպանվում իրավական նորմերով սահմանված 40% կանաչապատումը։ Չնայած դրան, Երևանի քաղաքապետարանը տալիս է ավարտական ակտ, և մեր զրույցները ճարտարապետների, կառուցապատողների և բնակիչների հետ ցույց տվեցին, որ հաճախ աշխատակիցները չեն չափագրում կամ առհասարակ ուշադրություն չեն դարձնում կանաչապատ տարածքի առկայությանը։ Հիմա հարց, դուք որպես քաղաքապետ վերահսկում եք այս գործընթացը, թե ոչ, տեղյակ եք, որ աշխատակիցները հաճախ ուշադրություն չեն դարձնում կանաչապատ տարածքին, և առհասարակ բակերում կանաչ տարածքներն ավելացնելու վերաբերյալ քաղաքապետարանն ինչ աշխատանքներ է տանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, վերադառնանք մեր տեստային քարտեզին։ Ուրեմն, նախ ասեմ մի քանի կարևոր բարեփոխում, որոնք որ Երևանի քաղաքապետարանը վերջերս իրականացրել է, մոտ արդեն 1 տարի է։ Առաջին հերթին քաղաքաշինական 4 և ավելի բարձր կատեգորիաների ռիսկայնության ճարտարապետահատակագծային առաջադրանքների տրամադրումը և հետագա միջանկյալ համաձայնեցումները, հետագա շինթույլտվությունների տրամադրումը առաջին հերթին իրականացվում է քաղաքաշինական խորհրդի քննարկման, այսպես ասած, մասնագիտական կարծիքի գործընթացով։ Քաղաքաշինական խորհուրդը կազմված է 5 ճարտարապետներից, որոնք որ 6 ամիսը 1 հերթով փոխվում են 1 այլ ճարտարապետով։ Եվ հիմնականում սրանք հաջողված ճարտարապետներ են, այս քաղաքում տարբեր նախագծեր իրականացնող, և իրականում նաև այս բալանսավորումը մասնագիտական կարծիքով վստահաբար հենց նախագծման փուլից սկսած նախագծերը ավելի որակով են դարձնում։ Հիմա ես նիստերին մասնակցել եմ, տեսել եմ, թե սկզբում ինչ նախագծեր ենք ստանում ու հիմա ինչ նախագծեր ենք ստանում։ Ինչ վերաբերում է ավարտական ակտերին, իրականում, եթե իրավական տեսանկյունից շատ նայենք, քաղաքապետարանի գործառույթը այդտեղ մոտավորապես շատ այնպես ֆորմալ է, բայց նաև հասկանում ենք, որ այդտեղ բովանդակություն կա, այսինքն կան տարբեր կառույցներ, որոնք ամեն մեկը իր մասով իր համաձայնությունը տալիս է, և այդ համաձայնությունները հավաքագրելով կառուցապատողը դիմում է, և 5 օրվա ընթացքում, եթե բոլոր համաձայնությունները ընդհանրապես կան, պետք է քաղաքապետը ուղղակի ավտոմատ ցենց պեչատը դնի, բայց բովանդակության մեջ դա այդպես չէ, և իրականում նախագծերի շեղումները դրանք ցենց մյատ մշակութային անոմալ է մեր քաղաքում և մեր երկրում, որը որ տենց չգիտեմ, երևի մի քիչ խորը պետք է ուսումնասիրել, այդ ինչ խնդիր է, որովհետև գրեթե դեպք չունենք, որ նախագծային շեղումներ տեղի չեն ունենում։ Սա կարասկսի նախագծի որակից ի սկզբանե, և երկրորդը նաև որոշակի կառուցապատողի ագահությունից, որ ուզում է այդ կանաչապատ տարածքների հաշվին մեկ այլ բան ստանա։ Ինչ է անում Երևանի քաղաքապետարանը։ Նախ առաջին հերթին օրենսդրությունը որոշակիորեն էլի փոխել ենք, և բացի ավարտական ակտից նաև կա ևս մի փուլ՝ շահագործման թույլտվություն, որը կարող է ստանալ ավարտական ակտից հետո 6 ամիս, մինչև 6 ամիս հետո։ Շահագործման թույլտվությունը արդեն տրվում է այն պարագայում, երբ որ ամբողջապես նախագիծը ավարտված է լինում, որտեղ ավարտական ակտը իրավական տեսանկյունից կարող է ստանալ ոչ ամբողջապես ավարտված շինության դեպքում, որոշակի տոկոսի հնարավորություն կա հետո ավարտելու։ Եվ օրինակ, շատ պարզ օրինակ բերեմ, մեր քաղաքացիների հետ հանդիպում եմ ունեցել Դավթաշենի մի հատվածում, այս նորակառույց շենքի խնդիրների հետ կապված։ Հիմա ակնհայտորեն որոշ շեղումներ կան նախագծից, և մասնավորապես նաև վերաբերում է կանաչ տարածքներին։ Հիմա այդ բնակիչների խնդիրն էլ այն է, որ վկայականները շուտ ստանան, կարողանան տիրապետել իրանց գույքին, այսինքն քանի որ ցենց ասեմ, այս խնդիրը շատ մասսայական է, այսինքն ինքը համատարած խնդիր է, և առաջին հերթին իհարկե հենց կանաչ տարածքներին են բանանում, էլի դիպչում։ Մենք ցենց փուլային, բայց կոշտ մեթոդով
փորձում ենք բոլորին բերել ընդաշտ, որ կանաչ տարածքները տենց չի կարելի դրանց ձեռք տալ, դա այն ամենայն մինիմալ ստանդարտը, ինչ դրված է, դրված է, դրանից ներքև չի կարելի ունենալ։ Իհարկե, որոշ դեպքերում լինում է, որ ստիպված այս կամ այն պատճառով որոշակի ճկնություն պետք է դրսևորենք, նաև ելնելով եւ բնակիչների շահերից, որովհետեւ իրանք են բազմաթիվ խնդիրների առաջ կանգնում, բայց նաև սենց փուլային կարելի ասել, ես մեր քաղաքականությունը առաջ ենք տանում, որ ժողովուրդ ջան, նախագիծը ստացել եք, նախագծից շեղում չլինի, կահավորման ստանդարտը կա, կահավորման ստանդարտից շեղում չլինի, ու հետագայում էլի նոր մեխանիզմներ ենք ստեղծելու, որպիսի այս անդառնալի լինի, այսինքն ուղղակի հնարավոր չլինի օրինականացնել, ուղղակի հնարավոր չլինի։ Պարոն Ավինյան, ձեր ասացից կարող ենք որևէ օրինակ ունեք, որ չի ստացել ավարտական ակտ բազմաթիվ թերությունների պատճառով եւ այդ շենքը քանդվել է։ Կա նման օրինակ Երևանում։ Շենքը, որ քանդվել է։ Այո, դուք չեք տվել ավարտական ակտ, շենքը չի շահագործվում եւ որովհետեւ մի շարք թերություններ ունի եւ պետքա քանդվի կամ չեն թերությունը չեն վերացվում։ Եթե շատ տենց բանով նայենք, վիճակագրությունը նայենք, տրված շինթույլտվությունների չափը եւ տրված ավարտական ակտերի չափը ուղղակի համեմատելի չեն, այսինքն իրանք պետք է իրար չափով գոնե ինչ-որ մի ժամանակ հետո հավասարվեին, ստացվում է, եթե ստացել է շինթույլտվություն, պետք է շենքը կառուցած լինի եւ գա ավարտական ակտի հետեւից, ավարտական ակտերի քանակը էականորեն նվազա եւ սա խոսում է մի քանի մասի, բաների մասին, շատ դեպքերում է շինթույլտվությունները ստանում են շինարարություն չէին անում, շատ դեպքերում է շինթույլտվությունը ստանում են նախագծից շեղվում են եւ չեն կարողանում ստանալ ավարտական ակտ, եւ այստեղ գալիս է հետեւյալ ընտրությունը, շատ դեպքերում բնակիչները արդեն բնակվում են, հանենք այդ մարդկանց այդ տներից ու քանդենք շենքը, մի գուցե ինչ որ մի փուլում դրան էլ կհասնենք, բայց հլը որ հաշվի առնելով այսպես ասած այդ մեր մշակութային անոմալիան, որ չգիտեմ էլի, ինձ թվում է այդպես եվրոպական երկրում, որ ասես բալկոնը ձեր մոտ որ առաջ են տալիս, ինչ եք անում, առաջին բանը ինչ կարձագանքենք, ասեն երևի տանում ենք հոգեբուժարան այդ մարդուն, բայց մեզ մոտ ցած նորմալ է, մենք բոլորս ընդունում ենք, որ նորմալ է, որ ես կարող եմ ունենալ մեր բախում ցանկապատած տարածք, որը հետո կամած կամած ցած ինքնակամ կդարձնեմ, հետո ինձնով կանեմ, դա նորմալ ենք մենք համարել էլի տասնամյակով։ Հիմա այդ տեսակ խնդիրները բազմաթիվ են եւ կարելի ասել ցած մշակույթի մեջ մտած են, մեկ օրում մեկ տարում նույնիսկ չեն լուծվում, բայց մենք հետևողականորեն գնում ենք այդ տրամաբանությամբ եւ սկսած ձեր մատնանշած բակային աշխատանքներից շատ մեծ դիմադրության էինք առաջանում սկզբում տարբեր հատվածներում, որ այդտեղ գիտեք մեր գարաժը իմ, չգիտեմ, այդ կիսակառույցը, բայց ես այդտեղ միրգ էի վաճառում եւ այլ եւ այլ, հետո 1-2-3 տեսնում են լավ IG-ի է, քանաչ տարածք են ստանում, խաղահարապարակ են ստանում, ֆուտբոլի դաշտ են ստանում, այդ դիմադրությունը ընդհանուր կոտրվեց եւ շարունակաբար է իհարկե այդ process-ը, բայց ուզում եմ ասել ինքը ժամանակատար է։